Նաև ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի հետ։ Մոխրաթաղի մեջ կվերանորոգվի պատերազմի ընթացքին ավիրված դուները։ Գոչ ուղված հայ գիտնականներուն։ Ադրբեջանը ուղիղ գերբով գսպարնա անցագետեր դեղագայել Լաչինի միջանցքի հատվածը Դիքրան Աբրահամյան։ Պաղեստինը հայերուն կմեղադրե իր ժառանգությունը պաշտպանելու անկարողության համար։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ քաղաքի մերձակայքին ի հայտ եկած է 4000 դարվա փլուր։ Սպենդիարյանի 150-ամյակին նվիրված միջազգային քիդական նստաշրջանին մասնակցած է դարբեր երկիրների 40 ներկայացուցիչ։ Western Armenia TV-ի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը ներկայացուց պատմության ընթացքին ինչ հարաբերություններ ձևավորված են Ֆրանսիայի և Արևմտյան Հայաստանի միջև, անդրադարձավ սպասված նախագահական ընտրություններում, վերլուծեց տարբեր ժամանակահատվածի նախագահի տեկնածուներու կողմէ արտահայտված միտքերը, քննադատական տալով, որ ամբողջությամբ կարդահայտի Արևմտյան Հայաստանի դեսագետը։ Խոսեցավ նաև նախագահական ընտրություններեն առաջ Հայաստանը շտաբող տեկնածուներու մասին, ովքեր, ըստ երևույթին կփորձեն, Հայաստանին իրենց աջակցությունը հայտնելով ցայները ստանալ հազարավոր այն հայերեն, ովքեր գաբրին Ֆրանսիայի մեջ և ունին ընտրության իրավունք։ Նախագահ Արմեն Աբրահամյանը խոսեցավ նաև Ֆրանսիայի կողմէ հայերու թեմիրակորձված ցեղասպանության ճանաչման և անոր հետաքայքայլերու մասին։ Արցախի Հանրապետության Մարտագերդի շրջանի Մոխրաթաղ համայնքի բնակիչները պատերազմ են ետ կփորձեն վերակտնել իրենց և արդեն անցած են բնականոն կյանքին։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է Մոխրաթաղի համայնքապետ Նորայր Ամիրյանը։ Գյուղը 321 բնակիչ ունի, պատերազմ են ետ, Մոխրաթաղին հերացողներ չեն եղած, բոլորն ալվերը դարձած են իրենց հայրենի եզերքը։ Ավելի 5 տեղահանված ընտանիք հաստատված է գյուղին մեջ, ազատ բնակվոնտ են, 100-ի հասնող դուներ ունինք, որոնք սիրով կդրամատրենք տեղահանված մեր հայրենագիցներուն։ Պատերազմի ընթացքին գյուղին մեջ ավիրված է 5 տուն, որոնք այժմ կվերանորոգվին, ներկայացուցած է համայնքի ղեկավարը։ Մեր զրուցակիցը ցավով տեղեկացուց, որ պատերազմի ընթացքին գյուղը ունեցած է 3 զոհ, 7 համակյուղացի եւս մարտական գործողություններու ժամանակ վիրավորված է։ Խոսելով բնակչության սպավածության մասին, համայնքի ղեկավարը նշած է, ինչպես բոլոր գյուղերուն մեջ, այստեղ հիմնականը կսպավին անաստաբահությամբ եւ հողագործությամբ։ Կներկայացնենք հատվածներ հրապարակ օրաթերթի քրող հրապարակախոս Մարի Փարսեղյան Խանջյանի կատարած քրարումներեն։ Մեր պատմապան դոկտորներն ու ակադեմիկոսները գարձեսը սպաղված են միայն քիթ խորհուրդներ անցկացնելով, որբեսի իրենց քիթական աստիճանը բարձրացնեն, մինչդեռ պատմական թյուրիմացությամբ մեզի հարևան դարձած Կովկասյան թաթարները, որոնց էթնոնիմ, այսինքն ցեղանվանուն դված է սովետական ժողովուրդներու հայրը Ստալինը, ադրբեջանցի, այնքան լկտիացած են մեր քիթնականներու և ինչու չէ նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության անկորդութենեն, որ արդեն ոդնցուկություն կգադարեն մեր սրբության Սրբոցի Մեսրոպ Մաշտոցի ստեղծած հայոց այփոփենի թեմ, նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Դիքրան Աբրահամյանը թիմադեդրի իրեջին քրած է, Ադրբեջանը միջանցքի գաղափարը առաջ մղելու համար փաստացի նորը սպառնալիք թիմած է, փորձելով Լաչինի միջանցքի հարցը վերադարձնել քննարկումներ ու փուլ։ Նկատենք, որ մինչ այս պահը միջանցքը ստանալու համար Ադրբեջանը քննարկելու դիրույթ վերադարձուցած էր Գորի Սկապան ճանապարհի հարցը, սպառնացած, որ միջանցքը չի դրամատրելու բարակային անցագետեր կդեղակայե այդ ու գաբանջագադեն ճանապարհին։ Վերջնարդյունքին ադրբեջանական անցագետեր դեղակայվեցավ, Հայաստանի Հանրապետության համար այլ ճանապարհը փակվեց։ Փաստերը ցույց կտան, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ կապող Լաչինի միջանցքի թեման Ադրբեջանը փերած է օրագարկ և գսպառնա իր պահանջները չկատարելու բարակային ճանապարհի հետ կապված կարգավորումներուն վտանգավոր փոփոխություններ իրականացնել։ Ադրբեջանը ուղիղ գերբով գսպարնա անցագետեր դեղակայել Լաչինի միջանցքի հատվածը, որը հղի է աղետալի հետևանքներով։ Ավարտված է Պաղեստինի բարձրակույն նախագահական կոմիտեի եկեղեցվո հարցերով պատվիրակության այցը Հայաստան։ Հայաստանի մայրաքաղաքի մեջ անոնք բանակցություններ վարած են նախագահ Արմեն Սարգսյանի և արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Հանդիպումներու մասին մամլո հաղորդակցություններուն մեջ նշված էր, որ քննարկված են Սուրբ Հողին հայկական հարուստ պատմական, մշակութային և գրոնական ժառանգությանը վերաբերող հարցեր։ Այդ ճարանկության մեկ մասը կհանդիսանա այն հողամասը, որու վարձակալությունը այդքան փանավեճերու առիթ դարձած է։ Պաղեստինցի Բաստոնյան Երուսաղեմի հայոց Բադրիակ Նուրհանին անուղագի օրեն մեղադրած է իսրայելական օկուպացիայի ծրագրի իրակորձմանը նպաստելու համար։
Բաղեստին ցիգարավարիչները շատ ցավակին կվերապերվին հայոց պատրիարքարանին պատկանող հողերուն վրա, իսրայելի ամուր հաստատվելու փորձերուն և անով Երուսաղեմի միջազգայնորեն ճանաչված կարգավիճակը վերանայելու համար պայմանները ստեղծելու փորձ կտեսնեն։ Ակնհայտ է, որ վիճելի հարցի լուծմանը անուղագի մասնակցություն կունենան թե հայ արաքելական եկեղեցվո Սուրբ Աթորը, թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը։ Այդ թույլ գուդա հույս ունենալ, որ Սուրբ քաղաքին մեջ 1600-ամյա հայկական ներկայության հիմքերը սասանելու ունակ բոլոր սպառնալիքները ի վերջո կվերածվին։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի Սամոսատ նահանգին մեջ ի հայտ եկած է պատմական փլուր, երբ չրամփարի ջուրը որոշակի չափով ցամքած է։ Ուրքիչ գյուղի սահմանները գտնվող Քիավուր թեփե գոչվող հայտնի վայրին մեջ հայտնաբերված փլուրի մասին ականատեսները հայտնած են թանգարանի դնորենության։ Դարածքին մեջ կատարված ուսումնասիրության արդյունքին հայտնաբերված են մեր թվարկութենեն առաջ երկրորդ հազարամյակին պատկանող ճարտարապետական գարույց ու խեցեղեն։ Այսպիսով մեկ անգամ ևս կհամոզվինք, որ Արեմտյան Հայաստանը ոչ միայն հայ ազգի, այլև մարդկության ողջ քաղաքագրթության ու մշակույթի փնորանն է, այլևս անակնկալ չէ, որ ամեն քայլափոխի կանթիբինք որևէ պատմական արժեքի, գարույցի կամ այլ պաշտամունքի վայրի։ Որպես իրական ժառանգորդ, մենք պետք է պայքարինք մեր իրավունքներու համար ու պահանջենք արդար հադուցում, որպեսի մեր նախնիներու ցեկած ժառանգության լի իրավ դերը թարնանք։ Հայաստանի Հանրապետության Գիտության Ազգային Ակադեմիայի Արվեստի Ինստիտուտը Ալեքսանդր Սպենդիարյանի դոնցանքարանի և Հայաստանի Կոմպոզիտորներու Միությունը թեկտեմբերի 14-16-ը արցան ցեվաչափով անցկացուցած են Ալեքսանդր Սպենդիարյան 150 խորակիրով միջազգային գիտական նստաշրջան նվիրված հայ մեծանուն կոմպոզիտորի Հոբելյանին։ Միջազգային գիտական նստաշրջանին ընդգրկված եղած են 40 մասնագետներ Հայաստանի Հանրապետութենեն, Արցախի Հանրապետութենեն, Ռուսաստանի Թաշնութենեն, Լատվիայեն, Շվեդիայեն և Նիդերլանդներեն։ Ներկայացուցին բազմազան զեկույցներ նվիրված Սպենդիարյանի կյանքի ուղին, ստեղծագործության տարբեր ոլորտներ, ժանրեր և ոճական առանձնահատկություններ գսվի հաղորդակրության մեջ։ Հայաստանի Հանրապետության Գիտության Ազգային Ակադեմիայի Արվեստի Ինստիտուտի գիտական խորհրդի որոշումով և հայագիտական ուսումնասիրությունները ֆինանսավորող համահայկական հիմնադրամի աջակցությամբ 2022 թվականի սկիզբը կհրադարակվի գիտական նստաշրջանի արդյունքները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Աշուղ Ջիվանի «Ավարայրի թաշտը» ստեղծագործությունը։ Այսօրվական ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բաստունական գայքեջեն։ Մնացեք խաղաղությամբ։